Սովորում ենք քմերերեն։ Դասի թեման է խոհանոցում պահպանում։ ប្រអប់ទុកអាហារ Սննդի տարա, ប្រអប់អាហារថ្ងៃត្រង់ լանչի տուփ, ថង់ផ្ទុកអាហារ սննդի պահպանման տոպրակ, ថង់បង្កក սառցարանի տոպրակ, ផ្លាស្ទិករុំអាហារ պլաստիկ փաթեթ, ក្រដាសអាលុយមីញ៉ូម ալյումինե փայլատիթեղ, បន្ទប់ផ្ទុកអាហារ մառան, ទូផ្ទះបាយ խոհանոցի պահարան, ថតផ្ទះបាយ խոհանոցի դարակ, ធ្នើផ្ទះបាយ խոհանոցի դարակաշար, ធ្នើគ្រឿងទេស համեմունքների դարակ, ឃ្លីបថង់ տոպրակի սեղմակ, សាប៊ូលាងចាន ամանների հեղուկ, សារធាតុឡើងម៉ាស៊ីនចាន աման լվացող մեքենայի միջոց, ម៉ាស៊ីនលាងចាន աման լվացող մեքենա, អេប៉ុងលាងចាន ամանների սպունգ, ជក់លាងចាន ամանների խոզանակ, ជក់ដុស մաքրող խոզանակ, បន្ទះដុស քերող սպունգ, ធ្នើសម្ងួតចាន ամանների չորանոց, លិចផ្ទះបាយ խոհանոցի լվացարան, តម្រងលិច լվացարանի քամիչ, កន្សែងក្រដាស թղթե սրբիչ կամ ក្រណាត់សម្អាត մաքրող կտոր, ក្រដាសសើមសម្អាត մաքրող անձեռոցիկներ, ស្ព្រីសម្អាត մաքրող սպրեյ, ដបស្ព្រាយ սպրեյ շիշ, ស្រោមដៃកៅស៊ូ ռետինե ձեռնոցներ, ធុងសម្រាម աղբաման, ថង់សម្រាម աղբի տոպրակ, ធុងកែច្នៃ վերամշակման աղբաման, ធុងកំប៉ុស្ត կոմպոստի տարա, អំបោស ավել, ប៉ែសម្រាម աղբատիակ, ក្រណាត់ជូតអែប հատակի շոր,
បន្ទប់ផ្ទុកអាហារ ថង់សម្រាម ក្រដាសសើមសម្អាត Ցանկանում եք հավերժ հիշել այս բառերը։ Անցեք flashcards.luna.com կայք եւ մարզեք այս եւ հազարավոր այլ հավաքածուներ բոլորովին անվճար։ Հղումը նկարագրության մեջ է։